Это сутумы, янта сутумы наэ, это сутговим варум миракан основ мармин неркаясмэ. Асикэн миайн вайра хайтри линэлэ, тачинэ шаракум, гор чи карок это сутум хайтарэ. Это сутумы, айнс кирад это варухан амэнс гирючан шанамэ, саманумэ нахатэс шасан, саманумэ это явнэ, гор да анзин хайтнабэрэлэ, ев варум миракан основ мармин неркаясмэ. Իսկ մեղադրանքի մասով ասում է Աթուրին անխաչակի ես մի քանի հավատքներով ասեմ, որ հարցակցությունը չի կարող լինել, հարցակցությունը գործում է իմանալու շեքի հարցնաբերություն և այսինքն անձը կաչվում է հարցակումության այն դեպքում, երբ նրանք ունեն երկրի հարցը և դեպքի հանգամանքներ շուրջ նա պետք է հարց։ Այն դիմաց հիմա ազատ տակի չէ կարող։ Այս հանգամանքները, որոնք հիմա են հայտնի դարձել, հայտնի չէին այսին ժամանակ, երբ որ նա հարցակումության կամ չէ այդ հանգամանքների շուրջ նա ծածկվեց չէ։ Իսկ մեղադրանքի մասով, որ ասում է շինտու էին հայտել նման բանի, արդյոք կան բավարար են ապացուցների համակցությունը իրադատավարական օրենսդրությամբ սահմանված հստակ ընթացակարգերով ձեռք բերված ապացույցների բավարար համակցությունն է ինձ տալիս հանձին ներգրավել որպես մեղադրանք և կարծում եմ այսքանից ավելվան և չեմ կարող։ Պաշտպանության նախարարության ներգրավվածությունը բանակի ներգրավվածությունը բաժնի մեկի և իրերի առավելք Հանխաչում շարդարդ ձեզ հայտնի է ինչու է նա արեկամուն հրահանգով է ավելի կոնքրետ արդետար, որդը պտես այս տեղության փոքր հանցագրության դեպք չես ապետական մաշտաբով հանցագրությունը և է կարգում, որ ունեք Ես հիմա չեմ կարող ասել այդ բոլոր հազարներ բանակի զենքերի ուղղությունը, ոչ, բայց մեր ապացույցները խոսում են ասել, որ առնվազն հազար պարտուչ փոխվել իրեն ապացույց հանդիսացում հազար պարտուչներ փոխվել են երկու ժողովրդի կարասունության մեջ ընդող գազանցուց կարտված Այդ զենքերը այսինքն հայտնաբերված են կամ։ Այո, զենքերը։ Ներքին զորքերի զենքերը։ Այո։ Դա պատճառը, որ այդ զենքերը իրականում եղել են բանակի դերասակները, որոնք իրացել են։ Իսկ դա հստակեցնում է մեր, որ զինվորականներից ասեմ, որ դա արել են։ Որպես մարդանցիներ ընտրված պարանավորման կոտելու բացառիկ լիազորությունը պաստկարվել է։ Նման մտադրություն այս պահին ձևերությունը, քանի որ չեն որակտով պարանցիներ ընտրված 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 պարանցիներ ընտրված